Վենեսուելան տեսակ ինչ արեց, Կոլումբիային զգուշացրեց, Մեքսիկոին զգուշացրեց, Գրենլանդիային տեսեք ինչ բան փողզիչման ճակերտների մեջ գրած, այսինքն սկզբից սպառնաց որ ուժով կվերցնի Գրենլանդիան, հիմա ես ասել եմ երևի ինչ որ ռազմաբազաներ կստանա։ Այդպես էլ եղավ, ասում են համատեղ սուվերենություն սուվերենության բաժանում shared sovereignty, այսինքն Գրենլանդիան իր տարածքի որոշ հատվածները տրամադրելու է Միացյալ Նահանգներին, որ այնտեղ ռազմաբազաներ հիմնվեն։ Դա ձեզ ոչինչ չի հիշացնում։ Տեսեք թե մեզ մոտ ինչ են անում, տեսեք Գրենլանդիայում ինչ են անում, տեսեք Գազայում ինչ են անում։ Մենք ենք տերը, մենք ենք որոշում, պետք լինի մենք ձեր սուվերենությունն էլ կսահմանափակենք, դրանից հետո պետք լինի մենք ասենք մենք ձեզ ուժով կվերցնենք։ Այլևս չկա ոչ միջազգային օրենք, ոչ միջազգային կազմակերպություններ, ոչ միջազգային հանրություն, ոչ էլ բարոյականություն։ Ուժի օրենք։ Ցավոք սրտի ադրբեջանցիները դա գիտեին։ Նրանք 8 տարի առաջ փողոցից մարդ չէին բերել, որը գոռգոռում էր դեմոկրատիայի մասին, հիշում եք Բաստիոն, Թավշյա հեղափոխություն, դա ամբողջ այդ սուտ խոստումները հիշում եք։ 8 տարի մենք զբաղված էինք թատրոնով, իսկ Ադրբեջանի ղեկավարը հասկանում էր, որ այս աշխարհում տիրում է ուժը, եւ նույն բանը կրկնում է հիմա Դոնալդ Թրամփը։ Այսինքն մենք պետք է շատ ուշադիր հետևենք, թե ինչ է լինելու Գրենլանդիայում, ինչ է լինելու Գազայում, ինչ է լինելու Ուկրաինայում, որտեղ սա նախապատերազմական շրջան է եւ փոքր ժողովուրդներ մանավանդ այսպիսի ղեկավարությամբ կարող են ուղղակի անհայտանալ։